Առավելագույնը մի ժամ կարող է տևել մեր բրիֆինգը, խնդրեմ։ Շաբաթի ընդդիմություններից հետո գրառում էիք կարել եւ առանձնացնելով երրորդ կետը ասել եք, որ ձեր ընտրությամբ կարևոր լիցք տվեցիք մեր սրբության սրբոց մայրաքաղաքը Սուրբ Էջմիածինը կթիչ ներծությունից ազատելու գործընթացին։ Ինչ լիցքի մասին է խոսքը։ Ի վերջո ընտրություններում Էջմիածին քաղաքում կոնկրետ եւ ձեր քաղաքացիական պայմանագրի թեկնածուն եւ ընդդիմադիր մյուս թեկնածուն գրեթե նույն չափ ձայն է ստացել մոտ 100-ի տարբերություն է, այսինքն Էջմիածին քաղաքում կոնկրետ այդպես է աշխատել ձայները եւ հարաբերաբար եղել է, որ համայնքների մեջ շատ ստացել, ինչի արդյունքում եւ հաղթել է քաղաքացիական պայմանագիրը, խոսքը ինչ լիցքի մասին է, ինչպես եք դա ստացել այդ հաղորդումը, ինչպես եք իրացնելու, ի վերջո երբ է կարողանալու ձեր ասած հոգեվոր հավաքը եւ նկատելի է, որ այն եկեղեցիներում, որտեղ դուք Կիրակի օրերը չեք գնում պատարագին, մարդիկ չեն գնում, այդ թվում եւ ձեր աջակիցները, օրինակ Հովանավակ 2 անգամ գնացիք, ձեր հետևից եկել էին մարդիկ, երրորդ անգամ դուք Հովանավակ չգնացիք, նախընտրեցիք այլ եկեղեցի, այդպես էլ ոչ մեկ չգնաց եւ չմասնակցեց Ստեփան Ասատրյանի պատարագին։ Շնորհակալություն։ Ես տեղյակ եմ, որ այնտեղ պատարակներ են տեղի ունենում եւ մարդիկ գնում են ոչ պակաս, քան գնում էին իմ գնալուց առաջ։ Եվ կամ դուք սխալ տեղեկություն ունեք, դուք եղել եք անձամբ այնտեղ։ Այո։ Դե գիտեք, ես գիտեմ, որ մարդիկ ես էլ անձամբ չեմ եղել, բայց ես ինֆորմացիայի որոշակի գուցե ավելի հավաստի աղբյուրներ ունեմ, քան դուք, կներեք, գուցե կարող է դուք ավելի հավաստի աղբյուրներ ունեք, բայց ես ունեմ հավաստի աղբյուրներ եւ մարդիկ գնում են այնտեղ նորմալ հոգեվոր կյանքը շարունակվում է, ինչ վերաբերում է լիցքին, հենց այդ լիցքն է, լիցքի մասին է խոսքը, որ վաղար շաբաթում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ նրա տեխնացուն հաղթել են եւ ցանկացած քաղաքական տենց իրադարձություն լիցք է տալիս հենց վաղ շաբաթում նույնպես Էջմիածնում նույնպես այսինքն հենց ինչ որ գրել էի այդ նկատի ունեի հա ինչ վերաբերվում է մայրաթոռ ազատագրելու գործընթացին գիտեք շատ տարբեր մեկնաբանություններ կան դրա հետ կապված բայց այս դեպքն էլ է նա որ էլի նոր կտակարանի ձևակերպումը շատ պատեհ է, որ ես հաճախ եմ օգտագործում, պիտի նայեք եւ պիտի չտեսնեք, մայրաթոռի ազատագրման գործընթացը սկսել է, ընթանում է եւ անխուսափելիորեն հասնելու է տեղ։ Հոգեվոր հավաքը դե ամեն Կիրակի հոգեվոր հավաքը հենց հոգեվոր հավաք է։ Դե գիտեք Էջմիածնի կենտրոնական հրապարակի գաղափարը դեռ ընթացքի մեջ է կտեսնենք։ Նկատի ունեմ գիտեք ինչ այդ բաները որ հայտարարվում է ի վերջո պետքա նաև արձանագրել որ դա նաև երկխոսություն է չէ հանրության հետ եւ նաև որոշակի այդ գաղափարին հաջորդում են ուրիշ գաղափարներ այդ գաղափարներին արձագանքելով մարդիկ ուրիշ առաջարկ են անում այսինքն ամեն ինչ տենց կարծրացած չի եւ ինքը ճկուն process է նկատի ունեմ այնպես չի որ որևէ որոշմամբ հաստատել են որ SS կարևորը որ Հայաստանում հիմա ընդհանուր առմամբ ես պիտի ուրախությամբ եւ գոհունակությամբ արձանագրեմ որ հոգեվոր նորոգման գործընթաց է տեղի ունենում ես ձեզ ուրիշ բան ասեմ ես անձամբ մի քիչ այդ անձնական ընկալում է ես ուրախ եմ առաջին հերթին նրա համար որ իմ հոգեվոր կյանքը այսօր լիարժեք վերականգնվել է որովհետեւ ես այսօր չեմ գնում պատարակների որպես վարչապետ որ նստում են այնտեղ փողկապներով խիստ պատվիրակություններ ես նա գնում եմ որպես հայաստանյան առաքելական եկեղեցու շարքային հետևորդ եւ ինձ պահում եմ կարող եմ պահել ես այն մյուս ձևաչափերով չէի կարող այդպես պահել ինձ պատարակների ժամանակ իսկ դրանից դուրս էլ պատարակի չէի կարող գնալ որովհետեւ այդ ապա հոգեվորականության մթնոլորտը որ կար որ հաստատված էր դա շատ մեծ արգելք էր հիմա այդ արգելքը հաղթահարված է ամենամեծ խնդիրը լուծված է որ ես այսօր որպես հայաստանյա առաքելական սուրբ եկեղեցու շարքային հետևորդ
կարող եմ լիարժեք ապրել իմ հոգևոր կյանքով եւ դա ամենակարևոր բանն է եւ ես ուզում եմ դա տեղի ունենա ընդհանուր առմամբ Հայաստանի բոլոր քաղաքացիների հետ, ովքեր ունեն հոգևոր կյանք։ Եվ իմիջիալոց, երբ որ ես ասում եմ, որ հարահավաք չի, դա պատարակ է, եւ ես ուրախ եմ նաեւ, որ մեր կուսակցությունը, մեր համախոհները, նրանք ովքեր հոգևոր կյանք ունեն, նրանց հոգևոր կյանքն էլ է վերականգնվում։ Ի վերջո այդ ամեն ինչը բան չի, սա ձև չի, եւ ես անձամբ շատ բավարարված եմ, որ ամեն շաբաթ կարող եմ գնալ եկեղեցի, մասնակցել պատարակի, ծնկի գալ եւ այդ թվում մեղքերի թողություն ստանալ։ Դա յուրաքանչյուր մարդու համար կարևոր է։ Նախորդ անգամ դուք հարց եք տվել, ես հետո հարցերով ընկա, մոռացա պատասխանել, հարցրեցիք, ասեք, այդքան շատ մեղքեր ունեք, մեզնից յուրաքանչյուրը շատ մեղք ունի։ Մենք բոլորս մարդը մեղավոր է։ Մեկինը մի քիչ ավել, մեկինը մի քիչ պակաս, իմը իհարկե ենթադրվում է, որ ավելի շատ։ Պայմանավորված է իմ պատասխանատվության չափով եւ իմ կարգավիճակի առանձնահատկություններով եւ այլն եւ այդպես շարունակ։ Գուցե իմ կյանքի առանձնահատուկ բովանդակությամբ։ Եվ ընդհանրապես կարծում եմ, որ մեղքերից ազատվելու ամենաբանում 31-րդ Սաղմոսում ասում է, որ մեղքերս քեզ ցույց կտամ եւ անօրինությունս չեմ թաքցնի քեզնից։ Դա յուրաքանչյուր հավատավոր քրիստոնյայի համար պետք է լինի կրեդո մոտեցում, որովհետեւ մեզնից իմիջիալոց էլ ասեմ, որ փարիսեցիները ուզում են փորձության ենթարկել, չէ՞, ուզում են մարդուն դրթել նրան, որ նա ասի, որ ես անմեղ եմ, այսինքն բանի մեղքի տեսակետից անմեղ եմ, որովհետև դա ամենամեծ սրբա պղծությունն է, որ երբ որ որևէ մահկանացու ասի ես անմեղ եմ, այդ նշանակում է, որ ինքը իրան աստվածացնում է։ Հետևաբար ես մեղավոր եմ։ Պարոն վարչապետ, դուք շաբաթվա սկզբին ընդունեցիք պետքարտի